Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա մեր հաղորդումը ուզում եմ սկսել ձեզ ներկայացնելով անցյալ շաբաթ Նյու Ջերսի Սուրբ Ղևոնդաց եկեղեցում տեղի ունեցած 77-րդ տարեկան փառատոնը։ St. Leon Armenian Apostolic Church of New Jersey's 77th annual Art and Food Festival once again kicked into high gear, opening its doors to the members of Armenian community. The fun-filled three-day festivities included food, crafts, and arts exhibitions. Amo Hambartsum Hambartsumian was born and received his education in Armenia. A professional architect designer, he is the author of numerous projects in Armenia and in Russian Federation. Համո paints continuously and participates in numerous exhibitions. Սիրելի ամբարձում, նախ շնորհավորում եմ եւ ուրախ եմ ձեր գործերը տեսնելու այստեղ մեր ժողովրդին ցուցադրվելիս։ Ուզում եմ իմանալ այս ընթացքում ինչ է արել ամբարձում ամբարձումյանը եւ ուր է գնացել իր գործերը։ Պետք է ասեմ, որ ավելի պայծառ գույներով սկսել եմ աշխատել, որը որ կարծես թե այս տխուր աշխարհում մարդկանց կարող է ուրախացնել ինչ որ չափով, եւ ես ուրախ եմ դրա համար։ Եվ այդ նոր աշխատանքներից շուտով նոյեմբերի 16-17-ին Հովնանյան դպրոցում պետք է ներկայացվի եւ հրավիրում ենք սիրելի հայրենակիցներ, արվեստասերներ, եկեք եւ տեսեք մեր աշխատանքները։ Համարցում, ի՞նչ է փոխվել ձեր մեջ, որ ձեր գույները դարձել են ավելի պայծառ։ Ես լավատես եմ։ Հենց դա է թերևս ինձ օգնում, ինչպես որ Վիսենտ Վան Գոգն էր ասում, պետք է հավատալ լավ ապագային, որ շուտով ամեն ինչ կփոխվի եւ ամեն ինչ լավ կլինի։ Ես էլ եմ հավատում եւ դա է ինձ օգնում, որպես իմ նկարներս լինեն դրական լիցքով եւ ես հենց Աստու հավատքն էլ ինձ օգնում է։ Ինչ կուզենայիք ասել մեր ժողովրդին ձեր նկարներով։ Քանի որ խոսքը գնաց հավատքի մասին, հիշեցի մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը, որ ասեց. «Սրանով կիմանան, որ բոլորը, որ իմ աշակերտներն եք, եթե իրար սիրեք»։ Ես սեր կցանկանայի մեր ժողովրդին։ Սիրելի ամբարձում, իսկ ես կուզենայի ավելացնել, որ միմյանց սիրելու հետ նաև թող սիրեն արվեստը, եւ մանավանդ հայ արվեստը եւ հայ գեղանկարիչներին։ Սիրելի հայրենակիցներ, գնահատեք այս արվեստը։ Իսկ եթե ուզում եք անձամբ ծանոթանալ համբարձում համբարձումյանի գեղանկարչության հետ, ուղղակի կարող եք այցելել իր վեբսայթը, որը հիմա դուք տեսնում եք ձեր էկրաններին։